առաջանում են մարդիկ, քաղաքական գործիչներ, հանրային գործիչներ, որոնք դա 4-5 անուն են տալիս ու պարծ, որոնք օրինակ չեն խոսում նույն Վազգենի եւ Նարեկի քաղբանտարկյալության մասին։ Կարող են չգիտեն Վազգենի ու Նարեկի գոյության մասին։ Ես խիստ կասկածում եմ, եթե մարդը իրոք մտահոգված է, սրտացավ է քաղբանտարկյալների խնդրով Հայաստանում, չի կարող չիմանա, որ Իսկ կարող է նկատել Ես պրոստը քանի որ բան եմ, ռեֆլեքսիରୁիշ եմ նատորը, ես քո խոսքը հիմա ռեֆլեքսի արեցի իմ վրա ու հիշեցի, որ ես իմ խոսքում չեմ հիշատակում Սամվել Կարապետյանին, ոչ թե ես չեմ ընկալում նրան որպես քաղբանտարկյալ, այլ պարզապես ցուցակը այնքան մեծ է։ Կան դեպքեր, որտեղ տենց էլիտիզմի չասեմ, էլիտարիզմի թեմա դա։ Ես նկատում։ Ես նկատում եմ, օրինակ, լիքը անունները չտամ, բայց այդ մարդկանց, որոնք վդրուկ ընդդիմություն են դարձել կամ հավակնություններ ունեն ընդդիմության դաշտում, բան արեք մի հատ, էլի, տենց այդ հարցերը տանք մի հատ, լրագրողները թո տան։ Օրինակ, պարոն Էսինչյան, որ վերջապես ջոգել ես, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։